Կարող են դոկումենտալ նայել, թե քանի պատերազմ է բերել։ Երեք մեծ պատերազմ է բերել։ Եռապատերազմի կուսակցություն է, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Եռապատերազմի կուսակցություն։ Ինչ վերաբերում է ամեն անգամ, երբ մենք մտահոգություն կհայտնենք մեր երկրի հողերի հետ կապված, միակ պայմանի, որ ուզում ենք, որ ինչ որ պայման թուրքերի դրած, ադրբեջանցիների դրած, չենք ուզում, որ մեր երկիրը անի, եթե պետք է հելնեն ասեն պատերազմի կուսակցություն, լրիվ կկվի հեքիաթն է, որ բանը ձագերի հերթով տանում են։ Մեր հարցը այսպիսինն է, եւ այդ հարցը մշտական մենք բարձրացնելու ենք։ Որտեղ են մեր այն հողերը, որ դելիմիտացիայով պետք է հետ տրվեր։ Իրանց տվեցին հողեր, չէ՞, գյուղեր տվեցին, տարածքներ տվեցին։ Որտեղ են մեր հողերը։ Նույն տարածքի շարունակությունն է, ինչու չի վերադարձվել մեզ։ Կարող է Ադրբեջանը չի ուզում վերադարձնի, ուղղակի ինչքան հնարավոր շատ վերցնում է։ Սա է հիմնական խնդիրը, որ մենք պետք է հասկանանք, մեր հասարակությունն էլ պետք է հասկանա։ Խաղաղությունը, եւ մենք ասում ենք, խոսույթները գրեթե ամեն ինչում նույնն են, բացի մի բանից։ Խաղաղության համաձայնագրի մասին հետ խաղաղության խոսույթը Փաշինյանը ներկայացնում է որպես պատմությունը ամեն դեպքում երկարժամկետ խաղաղություն եկա, խնդիրները լուծվեցին։ Ալիևը լրիվ ուրիշ բաներ է մեզ ասում։ Մեզ կապիտուլյացված երկիր է անվանում։ Ասում է ատոմակայանը կփակես։ Ու այսօր մենք ինչ լսեցինք, որ ատոմականի հետ կապված ասեց, որ դա վտանգավոր է։ Իսկ մենք գիտենք իրա ոճը։ Սկզբից վտանգավոր է։ Հետո նախկիններն են որոշել, որ փակեն։ Չնայած այսօր արդեն ասեց, որ նախկիններն են որոշել, որ չփակեն։ Մեծամորցիներին ողջունում եմ։ Ուզում եմ ուշադիր լինել։ Իրենց խնդիրը ուրիշ է, մարտահրավերը ուրիշ է։ Տիգրանաշենցիներն էլ են։